Իրականում աշխատում եմ iHost ընկերությունում որպես տվյալների վերլուծաբան։ Մենք աշխատում ենք ներկայում մի մեծ պրոյեկտի վրա, որի հիմնական նպատակն է ստեղծել սոցիալական հարթակ, որտեղ մարդիկ կկարողանան իրար հեշտությամբ գտնել ըստ իրենց աշխարհագրական դիրքի ու հետաքրքրությունների, հնարավոր է նաև մասնագիտության ու միասին կկարողանան որևէ նախագծեր կյանքի կոչել։ Սոցիալական հարթակը որպես մի այնպիսի պլատֆորմ, որտեղ մարդիկ որպես օգտատերեր գրանցվում են ու պետք է ինչ-որ նախագծեր իրականացնեն, հայտնում են իրենց նախագծի մասին, ասում են մեզ անհրաժեշտ է այսքան մարդ, մեզ անհրաժեշտ է այսքան գումար կամ կամայական որևէ մի ապրանք, որը հնարավոր է, որ օգնի, որ իրենց նախագծի իրականացվի։ Հիմա մենք ուսումնասիրելով օգտատերերի վարքը եւ մեր պլատֆորմում եւ առհասարակ իրենց տված ինֆորմացիան իրենց անձնական կյանքի մասին, օրինակ ինչ հետաքրքրություններ ունեն իրենք այս կյանքում, ինչ մասնագիտություն ունեն, ընդհանրապես իրենք ոնց են պահում մեր կայքում իրենց, ինչեր են փնտրում, ինչեր են միանում, որ մարդկանց հետ ինչ պրոյեկտների են մասնակցում, այդ ամբողջ ինֆորմացիան հավաքելով ու վերլուծելով մենք փորձում ենք օգնել առհասարակ մարդկանց իրար ավելի հեշտ գտնել, որ այդ հսկայական բազայում իրենք չմոլորվեն։ Երևի տվյալների հետ խաղանելը, հասկանալը, ինչ տենդենցներ առհասարակ կան։ Իրականում շատ տվյալներ ձեռքի տակ ունենալը հետաքրքիր վստահություն է տալիս քեզ, որ դու կարող ես քո ուզած ինֆորմացիան դուրս բերել այդտեղից։ Փաստացի, երբ որ մաքուր տեսքով ես ինֆորմացիան ստանում, իրանից վերլուծություն անելուց հետո դու կարողանաս ինչ-որ եզրահանգումների գալ։ Դու ես որոշում ինչ ուղությամբ տանես, դու ես որոշում այդ տրված ինֆորմացիայից ինչ դուրս բերես ու ինչն է քեզ հետաքրքիր, դու մարդկանց վարքագծի որ ասպեկտներին ես ուշադրություն դարձնում։ Այդ հավես է։ Արդյունաբերական ճարտարագիտության մասնագիտության հիմնական նպատակը կամայական process կամ ինչ-որ մոդել հնարավորինս օպտիմալ լուծման հանգեցնելն է։ Նվազագույն ծախսով, այդ ծախսը կարելի լինի եւ նյութական, եւ ժամանակային, եւ մարդկային, եւ ամեն ինչ, հասնել հնարավոր լավագույն արդյունքին։ Հիմա այդ լավագույն արդյունքը հնարավոր չի հասնել, եթե դու չունես ինչ-որ տվյալներ, որոնք պետքա վերլուծես ու հասկանաս դու որտեղ բաց թողում ես, որտեղ չէ։ Այդ իմաստով կարելի ասել, որ գրեթե բոլոր առարկաները ինչ-որ կերպ առնչվում են տվյալների վերլուծության հետ։ Երբ դու հասկանում ես որևէ գործընթացի ամբողջական մոդելը, ոնց է ինքը 0-ից միջև վերջնակետ գնում, դու հեշտ ես հասկանում, որտեղ կան բացթողումներ, որտեղ չկան բացթողումներ։ Հիմա Հայաստանում, քանի որ նոր զարգացող ուղղություն է տվյալների վերլուծությունը կամ տվյալագիտությունը, շատ հաճախ մենք հայտնվում ենք կազմակերպություններում, որտեղ չկա արդեն ձևավորված թիմ։ Մենք մենակ ենք այդ գործնանում։ Մեզ սովորաբար չի տրվում առաջադրանք մանրացված տեսքով։ Մենք պետքա գլուխ հանենք, օրինակ մեզնից ուզում են ինչ-որ խելացի փնտրման համակարգ։ Դու պետքա հասկանաս խելացի ինչա նշանակում։ Այդ շատ քիչ տեղերում քեզ կասեն, իրանք դրատակ ինչ են հասկանում։ Դու պետքա դնես վերլուծես փնտրման համակարգը խելացի ասելով ինչ ենք հասկանում, ինչ բնույթի վերլուծություն ես անելու, որովհետև այդ վերլուծությունը տենց ես չի, որ դատան վերցրեցիր ու վերջ, դու արդեն գիտես ինչ ես անելու։ Քո խնդրի բնույթն էլ դու պետքա հասկանաս կոնկրետ ինչ մոդել ես օգտագործելու։ Այդ ամբողջ գործընթացում շատ կարևոր է pool ar pool, model ar model, այդ ամբողջի կոմբինացիան միասին մի համակարգում տեսնելը։ Պահանջարկը ձևավորվեց նրանից, որ շատ խոշոր կազմակերպություններ հասկացան, որ մարդկանց վարքագիծը հատկապես վերլուծելով հնարավոր է շատ օպտիմալ մարքեթինգային քաղաքականություն վարել, իսկ այսօր շուկայական տնտեսության պայմաններում ճիշտ թիրախային մարքեթինգ անելը շատ մեծ եկամուտներ է բերում խոշոր կորպորացիաներին։ Իսկ ճիշտ մարքեթինգի համար դու պետք է հասկանաս քո բոլոր օգտատերերից ովքեր են այդ պայմաններին բավարարում, այդտեղ պետք է շատ լավ տվյալների վերլուծություն անել։ Ինձ թվում է այդ պահանջարկը տենց է ձևավորվել ու հիմա լավ մասնագետների կարիք ամբողջ աշխարհում կա։ Հիմնականում առարկաների ինչ-որ ամփոփման համար պրոյեկտներ էինք անում։ Այդ պրոյեկտները շատ են օգնել, որ հասկանանք իրական կյանքում ինչ բնույթի խնդիրներ կան ու այդ խնդիրների հետ ոնց պետք է հարաբերվել։ Որովհետև օրինակ, երբ որ ինչ-որ խնդիր են քեզ տալիս ուսումնական հաստատությունում, ինչ-որ մի բանը չես կարողանում, չես հասկանում, այս տվյալը ոնց կարելի է օգտագործել կամ չի կարելի, վերջ մենք անտեսում ենք իրան, ենթադրենք ինքը չկա։ Մասնագիտության ուսումնառության 2 տարիների ընթացքում բավականին հաճախ ենք մենք իրական պրոյեկտներ իրականացրել ու հաստատ տեղ ընդունելի չի, էլի։ Եկեք որոշենք, որ սա չենք անում։